Дожварний форцуцюн, стипат саму стуцюн, і смерцанах не а сама гаре стуцюн. Бобоя вдава друцюн, і є в карчурах уцюн, не раз вичем барі, а не гірджа куцюн. Де барі галус, тура хапрус, портері ще капа фус. Ов камінче са, мерет аса, обеса, обеса, конфеса. Այդո, անուշի կասես, որ գնացել են, բայց ես շատ չխորացել, ասա են տեսնում ինչ ա եղել։ Հապեր, շեֆը պապի անունով Ռուսաստանում լիքը բիզնեսներ ունի։ Ընդեն ինչ որ չեպե ա եղել, դրա համար շատ շտապ թռան Ռուսաստան։ Դե լավ, գոնե մի երկու գլուխս կհանգստան ասակով։ Ահա, մնում այն դավոն չկա։ Չնայած որ գա կչորեմ դրան, բաշ դրա ֆոտո Համարձայն եմ, հարուր տոքոս։ Նենցա, որ եթե հայրս և եղբայրս տանը չեն, ավտոմատ ես տան միակ տղամարդը դառնում ես։ Ու ես եմ որոշել, ով գամ իր տուն ու ով կներես։ Ալո։ Մանուկ Կորյուննա։ Որ Կորյուննա։ Ես ու պաշտոցի աշակերտը։ Ահա, Կորյուն Անուշավանիչը։ Իմ բացակայության ընթացքում Դավիթը մեր տանն է մնալու։ Բայց դու… Ոչ մի բայց, իմ ու պապայի բացակայության ընթացքում տանը գոնե մի տղամարդ պետի լինի։ Կորյուն Անուշավանիչ, ես կարող եմ հոգալ Անուշիկի անվտանգությունը, եթե իրոք դա է ձեզ մտահոգում։ Այո, մեզ ես դա էլ մտահոգում է, քանի որ մի քանի օր առաջ տեսանք, թե դու ինչի ես ընդունակ այդ հարցում, Դավիթն ինչի ընդունակ։ Ունես որ ես քեզ չեմ զանգել թույլ տվություն հարցնելու համար, քեզ զանգել եմ նրա համար, որ ես երկու օրը քեզ նորմալ պահես, եղավ։ Եղավ։ Չլսեցի։ Եղավ։ Դե քեզ տենամ։ Միչև Կորյունենց վերադառնալ ես, Դավիթը պետք է գա ստեղ երկու օր մնա։ Ինչի համար։ Իբր Անուշիկի անվտանգությունը ապահովելու համար։ Դե ասա, Անուշիկի անվտանգությունը ես ուզում ապահովել, ճագու չեն ուղարկի, ոչ թե լապատկին։ Դե ասա, ում ես էշի տեղ դրել։ Հապեր, ինձ սովում ա քեզ են էշի տեղ դրել։ Լավ, կարևոր չի։ Կարևորն է նա, որ Դավիթի ստեղ երկար մնալը հետ քեզ օգուտ է։ Երկար ժամանակ կունենաս, որ դրա ոտը իսկականից ես տնից կտրես։ Դրա ոտը մենակ ես տնից պետք չկտրել, դրա ոտը պետք է պոկել։ Սպասի։ Բարև Էդիտա ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք։ Ո՞նց է։ Լավ, դուք։ Լավ։ Յա, Վիլեն ջան։ Էս ինչ շուտ եկա։ Բարև, բարև, բարև։ Բարև Դավիթ ջան, արավան ցամեցանու, է, որ այսօր շատ տղա։ Օ, Վիլեն ջան, ինձ Կորյունը ճիշտ ասած զգուշացրել է, որ Դավիթը պետք է մեզ մոտ մի երկու օր մնա, ես ասացի Կորյունին, որ այ մարդն չես նեղություն տալիս այս մարդկանց, սենա ես տանն եմ էլի։ Չէ, ինչի մասին է խոսքը, այդ ինձ համար ընդհանրապես նեղություն չի, Մանուկ ջան։ Ճիշտ ասում, ի՞նչ նեղության մասին է խոսքը։ Համել ճիշտ ասած ես էլ կուզինայի, որ տղես հետս լներ, ես էլ տենց ավելի ապահով կզգա էլի ինձ։ Չնայած մի երկու օր է, կդիմանամ։ Լավ, ինձ կասեք, որ սենյակում եմ մնալու, որ իրերս դասավոր եմ։ Դու Մանուկի սենյակում ես քնելու։ Հա։ Դա ջան, ու դու չես խրաստում։
Մանուկ, Դավիթին ուղեկցիր ասենին։ Դավիթը իմ սենյակի տեղը գիտի, չէ Դավիթ ջան։ Մանուկ ջան, դելա ասա տենանք ո՞նց ես, ո՞նց չես։ Մի տեսակ ոնց որ լարված ես երևում, հա։ Չէ, լարված չեմ ես, Էդիտա ջան, Սիլվային մամային ասա թող սուրճը կոֆեով դնի, կոնյակով նստենք ձերից անենք։ Չհասկացա։ Ինչ կարի չհասկանալ, Լուաշ ջան։ Ուրեմն դու այդ ամեն ինչը չես կարում ինքդ անես, ինձ ես ասում։ Չէ, Վիլեն ջան, դու սխալ հասկացար։ Մեր տանը նենց լավ մտնոլորդ, ամիշտ մենք շատ հարազատ ենք իրար, մենք նենց չենք որ, որպես հարս ու տեքր, մենք հուրո աղբոր նման ենք, հասկանում ես։ Չէ, Մանուկ ջան։ Երկ է, ուզտակար։ Լավ, դե տրի, տրի աժան, տրի, տրի ազավ, տող որսա։ Այս ուրիշ բան, Մանուկ ջան, մտքովս չէր անցնի, որ սենց մտեր իմ հարաբերությունների մեջ եք, քեֆս բերիք։ Բա, բա Վիլեն ջան, կյանքը, անցի, անցի նստի։ Դու նստի, ես մի հատ մի վարկյանով, մի հատ շոֆերից, մի հատ տեղ եմ ուղարկում գամ։ Ստեղջիք ես շեիխի տեղս դրել։ Այվ որ մի հատել են հովանելու բաներիս ճարես ու մի հատել լավ հովանես, լրիվ կնգնի կար։ Մետ կենտրունացի մի հատ հասկանանք ես Դավիթի հարց ինչ ենք անում, շատ լորջա պատրաստված։ Հիմա եմ սինակում ճա շորայրն ապողում։ Այդ արդեն լորջա։ Ապեր ինձ տվում հա, ժամանակն է, որ Դավիթին ասես, որ Անուշիկը քո ընկերուհին է։ Իսկ ավելի ճիշտ չի, թույն խմեմ։ Թույն ինչ ես խմում։ Դե որ մեռնելուց առաջ շատ չչարչարվեմ, Սակո։ Եթե ես հիմա Դավիթին տես բան ասեմ, կորյունը գիտես ինձ ինչ դանդաղ ու դաժան կսպանի, ոնց որ հարկային եմ միջին ու մանր բիզնես։ Ատենց բան, դու էլ հասկացրու, որ Անուշիկը ընկեր ունի, ու որ ավելի հավատա, նա ծաղկ է փնչ պատվիրի, ինստումա դրանից հետո հաստատ ամեն ինչ կհասկանա։ Լավ պանես ասում գիտես, ոնց որ կասեր կորյունը, այդ սպան չէ արել, որ նոր ասեցիր, նոր բան արեցիր։ Համեցեք։ Ես էլ ես։ Բայց երեխեք ունեն։ Անուշիկը հիմա կիչնի, իսկ Դավիթը լվացվում է։ Իմիջայլոց սեղան նստելուց առաջ նորմալ մարդիկ լվացվում են, Մանուկ։ Վիլեն ջան, օգտվի։ Բարև ձեզ։ Բարև Անուշիկ ջան։ Մանուկ ջան, դե մի բան ասա։ Այ
Ձիտա, մի հատ կոնյակ տուր ինձ։ Այս կոնյակը քեզ ավելի մոտ չի, Մանուկ։ Ճիշտ է, ես Վիլեն ջան ընդհանուր առմամբ խմող չեմ, բայց այս բաժակով ուզում եմ խմել մեր երեխեքի կենացը։ Դավիթ ջան, Անուշիկ ջան, Նարի ջան, ձեր կենացը, Աստված տա Դավիթն էլ Անուշիկիս պես գտնի երկրորդ կեսին։ Ուղեցկով, ձեր կենացը երեխեք ջան։ Մանուկ ջան, լավ բան ասեցիր, բայց քո ասացից դուս եկա, որ Անուշիկը ընկեր ունի, հա՞։ Վիլեն ջան, ոնց ասեմ, իրականում… Իրականում, Մանուկը, ինչքան կատակ կա, սենց լուրջ դեմքով ամիջ տանում, ոնց որ մի քիչ առաջ նկատեցիք։ Հա, ես էլ մտածեցի, ես կորունը նյուժել էդքան միամիտ է դարձել, որ իր աղջիկը ընկեր ունի, ինքն էլ տեղյակ չի, կամ էլ այնքան սրիկայա, որ իր 1000 տարվա ընկերոջը խապում է։ Չէ, Վիլեն ձեզա, ոչ մեկը, ոչ էլ մյուսը։ Ուղղակի իմ Մանուկ հորեղբայրը մի քիչ անհամ կատակ արեց։ Դե լավ, ոնց ասեցիր, Մանուկ ջան, մեր երեխեքի համար խմենք, իրանց ցանկանանք երջանկություն ու առողջություն։ Դե, ինձ կներեք, ես ուղղակի գործեր ունեմ մի քիչ, շատ շնորհակալ եմ, պտի գնամ։ Մանուկ, Վիլենը գնում է։ Հա, իմաց հապսուս։ Չես ուզում չանապարես։ Չէ, չէ, ուզում եմ, ոչ ուզում եմ, ես Վիլենին ճանապարհ եմ։ Կորունի գլուխն է կորցրել։ Բան ասացիք, տիկին Էդիտա։ Հա, ուզում էի ասել, որ Գորյունը անգամ մի օրով բացակայում է, չէ՞, տանից, այսինքն Մանուկը գլուխը կորցնում է, իրանք իրար հետ շատ կապված են։ Սակո ջան, մի հատ գնա մեքենան խոտուր թող, մի քիչ տաքանա։ Եղավ, շեֆ ջան։ Այ Մանուկ ջան, ես շատ լավ գիտեմ, որ Դավիթից տեղ մնալու կարիքը չկա, որ դու էլ կարաս տունը պաշտպանես, բայց դե կորոնը որ ասել է, մի բան գիտի էլի։ Դե հա, Վիլեն ջան, մի բան գիտի։ Դե ես գնացի։ Հաջողություն, Վիլեն ջան։ Հա, ալո, բարեզ, ես այդ ծաղկի խանութից է։ Ես Մանուկն եմ, ձեր կողքի բանկում աշխատող, Մանուկը, դուք ինձ շատ եք տեսել, ոնց նկարագրեմ, գեշո, գեշո, հա, այդ Մանուկն է, ես ուզում եմ ծաղիկ պատվիրել ձեր մոտից, բայց մի խնդրանքով, որ ես վաղ աշխատանքի գալուց գումարը վճարեմ, կլինի։ Ահա, մերսի։ Երբ ապակետ արաներում է կոնյակը, քանի տարի էլ մնա դադարում է հնանալ։ Շատ հետաքրքիր է։ Շատ։ Կոնյակի մասին դեռ շատ հետաքրքիր լեգենդներ ու պատմություններ կան։ Ու ամենակարևորը, կոնյակը պետք է կում-կում խմել, որ զգալ կոնյակի ամբողջ բույրը, չէ՞ Դավիթ։ Շատ ճիշտ ես։ Պաստորեն ասածներս չես մոռացել։ Դավիթ ջան, այ ջան, ես այդ ամենը չէ որ գիտեի, դու սեղանի տակով կանգնած էիր անցնում։ Մանուկ, չի բացառվում, մարդկա մինչև այսօր սեղանի տակով կանգնած անցնում։
Ինչ թվում է Վիլենն է։ Կորյունը Վիլենին խնդրել է, որ Վիլենն էլ մի երկու օր մեր հետ մնա, որ դեզ ավելի ապահով լինի։ Անուշիկ, առաքիչն ասեց, որ քեզ համար են ուղարկել։ Ինձ համար։ Ես գաղափար չունեմ ով ուղարկել։ Լավ, տար ինչ որ միտեղ դիր։ Անուշկի ջան, մտածում եմ կարող ա, ես ճիշտ էի մտածում, որ դու ընկեր ունես։ Չէ, ես անկեղծ չգիտեմ ով ուղարկել։ Անուշիկի նման սիրուն աղջիկները միշտ էլ գաղտնի երկրպագուներ են ունենում։ Բայց ինձ թվում է այս ծաղկեփունջը բերողը ինչ որ վախկոտի մեկն է, որը վախենում է քեզ ասի, որ սիրում է, դրա համար սենց բաներ է անում։ Բայց ինչի՞ է վախկոտի մեկն, ես նկատում եմ, եթե չես ճանաչում այդ մարդուն, ինչի՞ ես ասում, որ վախկոտը, կարող է նորմալ հայա ու ծաղկ է ուղարկել։ Կներես, բայց թույլ տուր հետը չհամաձայնվեմ, Մանուկ ջան։ Ինձ թվում է ինչ որ չկայացած երիտասարդ է, որը համոզված է, որ Անուշիկը իր վրա չի ել նայի։ Դրա համար փորձում է սենց ծաղկեփնջով ուշադրություն գրավի։ Տիկին է դիտա, պաստորեն դուք ճիշտ էիք, Կորյուրն Անուշավանի չէ ինչ տանը չի, Մանուկը իրան սկսել է շատ տարօրինակ պահել։ Չաշխատեց սակո հետ, ծաղիկների միտքը չաշխատեց։ Չաշխատեց, հա։ Մի հատ է բան մտածեցի, ուղղակի սի մի քիչ վախենալու է, սակո ես Անուշիկին եմ կորցնում, դրանից վախենալու ինչ կա։ Չէ, դու 100% սիրահարվել ես, Մանուկ։ Սկսեցիր ինչ սիրահարվել էլ, չխոսացինք են անգամացեցինք, որ եսի բիզնես է, իսկ հիմա մեր բիզնեսը վտանգի տակ է։ Նենց որ եթե պարզվի սակո, որ ես ես երկու ամիս աստեղ մնացել եմ անիմաստ, ես մոստից թռնելու եմ, ավելի կոնկրետ թռնելու եմ քո գլխին։ Նենց որ մի բան մտածի։ Դե, ասում եմ, արի նորից ծաղկեփունջ պատվիրենք։ Եթե մի հատ էլ դու տենց անիմաստ բաներ ասեցիր, սակո, ես այդ ծաղկեփունջ եմ պատվել, ծաղկեփսակ եմ պատվել ու քո համար։ Ինչ է վերջ լսի։ Ասում եմ, մի հատ էլ ծաղկեփունջ պատվիրենք, բայց արդեն ինչ-որ գրությամբ, ու ասենք ինչ-որ տղերքի անուններից։ Ինչ գրություն։ Դե, խոսքի, օրինակ, կարոտել եմ քեզ կյանք, չեմ կարում մոռանամ մեր անցկացրած ժամանակը։ Հա, բայց դրա իմաստը ո՞րն է։ Իմաստը այն է, որ ես լպստացը կսկսի կասկածել Անուշիկի բարոյականության վրա, ու Անուշիկից կհիասթափվի։ Վատ միտք չի, բայց եթե բոյլուխը իմանա, որ մենք տենց բաներ ենք անում, սակո մեր բարոյականությունը դրված կլինի կասկածի տակ։ Դրա համար էի ասում էլի, որ մի քիչ վախենալու է։ Բայց դու զանգի։ Ալո, ես նորից Մանուկն այդ ծաղիկների։ Ես էլ եմ ուզում ծաղիկներ պատվիրել, բայց արդեն բացիկով եմ ուզում։ Ու թե թաղցես, թե արտասվես, ու թե լքվես ամենքից, միևնույն է, չհանձնվես, դու մենակ չես, կանչիր ինձ։ Բրավո, շատ գեղեցիկ էր։ Անուշիկ, Անուշիկ ջան, ես էլ հենց նոր բերեցին, բայց ոնց որ մեջը գրություն կա։ Սիլվա ջան, ես թաքցնելու ոչինչ չունեմ, կարդա տեսնենք ինչ է գրված։ Դե, Սիլվա, կարդա։ Բայց ախր կարդա։
Անուշիկ ջան, շնորհակալություն, 5 օր առաջ իրար հետ անցկացրած անմոռանալի երեկոյի համար։ Նորի սաղիքներ։ Այս ծաղկե փունջ ուղարկողը հաստատ աննորմալ է։ Սիլվա, այդ ծաղիկները տար ու գցի աղպամանը։ Չէ, այստեղն հաստատ աննորմալ է։ 5 օր առաջ ես ու դու պապա այդ ընկերոջ ռեստորանի բացման չէինք։ Հաստատ։ Այդ 5 օր առաջ էր։ Ճիշտ է։ Հա, հաստատ։ Լավ, լավ, այդ խնդիր չի։ Հիմա բացիկի վրայից համարը կիմանանք, կզանգենք, կտեսնենք էդ ով է պատվիրել։ Չէ, կարիք չկա ճշտելու։ Չէի ուզում ասել, բայց մի ընկեր ունեմ, այ ավելի շուտ ընկերուհի։ Ժամանակի նմանատիպ կատակ է արել, հիմա երևի թե փորձում է, այսպես ասած, վրեժ լուծի։ Կարծում ես։ Հա, հաստատ։ Մարզ երևում է, որ սա աղջիկը արարքա, որովհետև ոչ մի տղամարդ նման ցածր քայլի չէր դիմի։ Բայց եթե ընկերուհիս որոշի իրեն այսպես պահել, ինքը էլ հաստատ իմ ընկերուհին չի լինի։ Դելա, Անուշիկ ջան, հիմա տղա է, ընկերուհի է ու կը բանաժող կատակ արել, պետք չի տենց կտրուկ վերաբերվել, այս ջան։ Ճիշտ է ասում Մանուկը, չարժե ես կատակի համար ընկերուհիս նեղանալ։ Իհարկե, իհարկե։ Չէ, ես չեմ նեղանում։ Ուղղակի բախտն է բերել, որ պապան տանը չի, թե չէ ես չէի հասցնի բացատրել, որ ընկերուհիս է ու կատակ արել։ Դե, ես գնամ, քիչ գործեր ունեմ։ Երեխիկ ջան, բազակ։ Մանուկնա, ես այդ ծաղիկները, որ պատվելում էի ձեզ մոտից, այդ ծաղիկները էլ մի ուղարկեք, հա? Բայց մենք արդեն պատվերը ընդունել ենք, չենք կարող պատվերը հանել։ Ահա, պատվերը մի հանեք, ես պատվերի համար կվճարեմ, ուղղակի դուք ծաղիկները էլ մի ուղարկեք։ Խնդիր չկա։ Իսկ ինչքան պետք է վճարեմ։ 150,000 դրամ։ 150,000 դրամ այդ մի քանի այդ փնջի համար է ձեր եք առնում դուք։ Մի քանի չէ, 10։ Մոռացեք մնացածի մասին։ Մեկը Արմենից էր, կյանքս շատ լավն էր։ Աշոտից է, դուք ոպես ոչ ոք չի համբուրվում, ու այդպես շարունակ։ Լավ, լավ, ես ուղղակի 150,000-ը շատ է, ես չեմ կարող այդքան, չունեմ այդքան գումար, կլինի զեղչել կամ չգիտեմ, չէ՞ որ ես ձեզնից շատ եմ պատվեր արել։ Ալո, լսում եք, ալո։ Լսում ենք, Աբեր ջան, լսում ենք։ Ընկեր ջան, ես ուղղակի ասում էի, որ ես այդքան փող չունեմ, ես չեմ կարող վճարել։ Իսկ ես ասում եմ, որ չես կարող չվճարել։ Լավ, իսկ հնարավոր չէ ինչ-որ զեղջեր անել, որ ինչ-որ մի տարբերակով ես վճարեմ, չէ՞ որ ես ձեզնից այդքան պատվեր արեցի։ Լավ, եկեք մեր մոտ մի բան կմտածենք։ Լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սա ձեր պատվերը։ Ահա, շնորհակալ եմ։ Այստեղ ստորագրեք։ Գումարը։ Բացեք։ Ահա։ Ստեսում։ Լավ, ստեսում։ Ես հազար եմ։ Մնացածը։ Հա, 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 հա
դժվար մի փորձություն, ստիպած ամուսնություն, իսկ մրցանակն է ասամ արարություն, բոյով դավադրություն, և կարճ ուրախություն, նրանց միջև բարի անմեղ երջանկություն, դե բարի գալուստ, ուրախ ապրուստ, որտեղի չկա փախուստ, ով կամ ինչ ես ամ մեր հետ ասա, ով ես ամ, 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 ով